խղճով տղեն։ Ժուկով ժամանակով 1.4 տղե մկեղնի։ Կարկվելու վաղ տորքի կա, խորոդ աղջիկ մկբերին հարս։ Խորոդ օրկսիմ շատ խորոդ կեղնի։ Հեմո շատ անզգամ, սարփ բնուտք կունենա։ Լեզուն վր չկանի, հմեն հեղ ասկես երկը թքե ունալը թե, հմմալ քուֆր կիդա օր մարդ զանգջներ կփագե։ Կեսրերի օրուհու կսևնա, եպ աչկերուց կզրկվի, չկրնա բան կորձի ժաշկա։ Անդրամանզիլ տնից չուրի բակ կեղնի, ուրաչ կլե, ճոկան կեղնի։ Օրմը հարս կսե իր կան, էլ չմ կրնա պահի տար քորուն տեղմը կորցու արի։ Ինչ կսե, իմ ծնող պապ իմալ կորցում, աստված քզի սիրտ չտևեր է։ Չեմ գինա, մչքար, մչերգատ պդի տանիս կորցուս, չտանիս, քզի խաղք ու խայդարակ կենի մճախշրին։ Տղի սիրտ շատ կմրմրա, կսկծուց կիտա ջան, հմա չարեն ինչ։ Գելնա ասհեր կխապե թե էրթան քիչ մզվրնինք, կտանես հալվոր սար, ձերք չիր տամա ասպանե, կմտու մուղարեմ է։ Մուղարեմ պաղ իմալի 7 տարվա անվարել թունդիր, հեր կհարցու, մենք դուարինք։ Էդի հովիվներու կոնն է, դու քիչ մսաբրեր է, ես դուրս էլնամ ու կամ։ Տղա դու տղա, էներթալն է օր կերթա, հեր շատ բակլագեն է, կսրտնեղի, կտեսնա որ տղեն հանգցավ, մեկ ձերքնի ճոկան, մեկ ձերքնի մուղարի պատ, գելնատուս, կապլպե, կնստի վրքարին, չէ, վալլա, իմ տղին գիլանք կերան, թե չէ հորին պդի հանգներ։ Արև պատոցի վաղթ կեղնի, մեկ լե մարդոց ձեն ու շների ու հաչոց կլսե, ուն կեղնի, ուն չեղնի։ Երկու հովիվ կմոտենան ուրին, կտեսնան, մարդն անդե կուր է, խեղճ կծկի վրքարին, հմմալ ախ ու վախ կքաշե, որ գիլու սիրտ լե կփռթի։ Հովիվներուց մեկ կհարցում, բաբե, դու հորին իսոդա։ Լավ, ես գինամ, տղես եսած երթանք սար քիչ մզվրնիք։ Էգանք հասանք իդատեղ, ասեց ես դուս էլնամ ու կամ, չեմ գինա, հորին հանգցավ, գիլանք կիրան, չար մարդու համպտեց, չեմ գինա, չկա։ Քու բախտնի մնգի ծենտ ու բալքի լսե ու կա։ Հովիվ աս ձեր կդնե անգջին ու կբորա, քանի իմ հեղ կբորա, մինակ ծեն կդարնա, գիկը ամերի մնա։ Դու անոթի կեղնիս, կսե հովիվ, քզի հաց ու կատ բերիմ գի։ Հովիվ աս հաց կբրթե մչ կոտկին, թաժակատ կլցե, պեդե գդալ կդնե մչ ամնին, գիտա հալվորին ուտե։ Հալվոր քանիմ գդալ կուտե շնողկալ կեղնի, կսե։ Բան չեր տաներ սսի, օղորմի ծեր անցավորած, հելա դես դեն իշկեք բալքի գտնակ։ Հովիվներ կերթանդես դեն ժուր գիկան, ձեն գիտան, ճար նուրանց որ կգդրի հետ գիկան։ Թե տղատրերիս, արի տար, չկա ու չկա։ Վալլա պաբե, քու տղեն աս քզի խապեր է, պերիոդա թողի փախեր է։ Վա չմավ դնալաո, տղեն իմ ալս հեր կթալ է սար, հատ էշտատուն վալա, չմավ դնա։ Մեծ հովիվ շատ սարբաստ իմաստուն կեղնի, հդ հերրին կկրահե, որ իդապանի մեջ կնգամ մատ կախարվուկ, կհարցու, պապե, բան մը հարցում, հմա չնեղենաս, քու հարս իmal հարս է, թեզ է, թե մլայիմ,
Վալա քզնե պահիմ վերևուց ինչ պահիմ թեզ է քնց շան աղբ թեզ հա կսե հովիվ էդի քու հարսն է ասի մարդուն որ քզի պերեսար ասպանե կորցու Հիմա ձերք չբերները, թողի փախերը։ Ինչս իմ լաո, կուսած կհամոզեզիս, թխմալ եղնի, մինակ թե տղեսաղ սալամատ տուն հասած եղնի։ Մեծ հովիվ կսե, մենք քզի կպահինք մջմեր կոնին, էղի մզի հեջ, մենք լե կուզավ գներ։ Հալվոր թխ մնա հովիվներու մոտ մենք դառնանք ինոր տղին։ Տղեն է, որ աս հերկը խափե թողե փախնի։ Գերթատուն իմալ գիժվռուկ, բան չերևա աչքին, հմալ մալուլ, հմալ դարդոտ, որ մսի։ Անզգամ կնի կհարցու, կորցուցիր։ Տղեն քրպուկը տքա։ Ձեն չհանե, քո հետնիմ ինչ էր իր կորցուցիր։ Ասպանի, թողի եկա։ Անզգամ, լեգինակ ինչ կսե։ Փառք իմ քուտնեն աստված, դու վեր հոգուս մեղք վդանք չսեբիս, չէ ես պրձա քորուն պահելուց։ Էդ խոսացվերեն տղեն կհրպա դղկնիք, մազերուց կբրնե ու զարկ, հասար, կթալե գետին, լանգով են խդար գզարգե տրորե, կենե գզուկ բուրդ։ Տղեն հմա չստրի, խիղճ նուրին կուդե։ Կսկծուց զարկի ջան նա կրնակնի, նա բանգուդե, կզպնի դարնաթել ու դերցան։ Աս հերտուն բերը, վայ, չբերը վայ, խուլարա, ժամանակ մգնցնա, կիշերմը երաս կտեսնա, ուր առեջ մեծ հայլի է դրուկ, ինք կանուկ առեջ, կիշկե ուրին, ամա չճանչնա, քիտ ու մռուդ մեծ ու օզոր, գլուխ ներգու կոդոշ է պուսի, բաժնուրին խոլ, հետևին լե, իմալ սադանին, բոյչկա կբուկ, զայլա կուշտ կեղնի կթրնա։ Դրմութ ու լուս է, գելնա կերթասար, տեսնա հերնին չեղավ։ Կհասնի սար կտեսնա հանդե, էրգու հովիվ օղճար ուրանց կքշին սարնուվի, կմոդենա, բարև գիդա, բարև կարնի կսա, հովվներ, իդա տեղրանք հալվոր մը չք տեսերի։ Ինչ հալվոր, կսե մեծ հովիվ, աչկերուց զուրկ, խեղջ հալվոր մը, էնի իմ հերն է, ես հմալ խալտը մերի մորի, որ մարդ չեր է մջախշերին, էգեր իմ տանիմ։ Տղեն իմալ որ պետքն է կպատմե որ գլխու գալած, մեծ հովիվ անգաջ նիկախ կլսե, պստիկ հովիվ որ շատ տակարուն կեղնի, կքաշեք սկոպալ որ զարգի տղին, տեղն ու տեղ մերցու, մեծ հովիվ կսե, կանի, զարգել ասպանելով բան չեղնի, կդարնա հալվորու տղին, ասինք թե քուհերսաղ սալամատ է ու մեր մոդն է, տանիս որ էլման են անզգամ ընդրան տանջե չարչրկե, չէ, հմալ պանել չեղնի ու չեղնի, օրերեց, կսպանիմ, շատ միամիդիս տղա, կսե մեծ հովիվ, օրը սպանիս, քզի կքշին սուրգուն, կերթաս, չստարնա, տանիստուն, անզգամն էլման են անզգամն է, ընդրան մինագ մահ կերեզման կհաղթե, կելե էրթանք կուհորմոտ սանք, հովիվներ արջևեն, տղեն էդևեն գերթան կհասնին կոնիմը, տղեն կտեսնա հանդեհեր նստուգ է քարիմը, հմալ մավլուլ, հմալ ամբուկ, օրսկի մարդ չտեսեր է։ Տղեն կմոտենա բարև գիդա, յալաո դույս, սաղ սալամատիս,
Հա, ես իմ ալ ճանչցար։ Քուցենից լավ, քուցենից, արի քզի պակիմ, կարոցերիմ քզի։ Հեր ու տղեն կգրգվին, կպակին զիրար, մեկ գիլան, մեկ կծիծղան, հովիվներ լե չնկրնա ուրանց պահի։ Ընդանք լե գիլան ու կսնգրտան։ Տղեն օր զարտասուկ կսրպե, հոր կսե, դե էլի մերնիմ քո հոդներուն, շնողկալ էխնինք հովիվ աղբրդված, էրթանք տուն։ Չէ, լաո, կսեհեր, իմ մեկ հոտ կոդա, մեկ հոտք, գերեզման, հսոր կամ վաղ չկամ, կնա կուկնգա հետ ըսծզի ըրհատ աբրեկ, մինակ ես էդի կուզի մջ աղշրին։ Տղեն հերգեն պարակ կհամոզե գնգնա հոտներ, աղաչանք պաղատանք կենե, գիլա, հովիվներ լե մեջ կխարնվին, չորկող հալվորին կկոդրին, գելնան կիկան տուն, տղեն ուր չար ու անզգամ կնգան տուս կենե, նոր ուր խիղճ կրհատի։